Ողջույն սիրելի ընկերներ, ես այսօր ուզում եմ խոսել հետընթաց Մերկուրի ժամանակահատվածի մասին եւ նշել, թե ինչ կարելի է եւ ինչ չի կարելի անել հետընթաց Մերկուրիի ժամանակ եւ նաեւ նշել, թե որ ոլորտներում կարող է խնդիրներ առաջացնել հետընթաց Մերկուրին տարբեր նշանների համար։ Սակայն մինչ այդ դուք բաժանորդագրվում եք եւ հավանում հոլովակը, իսկ ես շարունակում եմ ձեզ պատմել տիեզերքի գաղտնիքները։ Դե ինչ շարժվենք առաջ եւ խոսենք ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում հետընթաց Մերկուրին։ Տարվա մեջ 3-ից 4 անգամ Մերկուրի մոլորակը, որը համարվում է մեր ինֆորմացիայի, մեր մտքերի, մեր առևտրի եւ մեր տեխնոլոգիայի մոլորակը, լինում է տարվա մեջ 3-ից 4 անգամ հետընթաց վիճակում։ Բնականաբար յուրաքանչյուրիս մոտ տարբեր ոլորտներում։ Իսկ երբ Մերկուրին հետընթաց է լինում, այդ ժամանակահատվածում մեր միտքը սկսում է աշխատել այն ուղղությամբ, որ ոլորտում, որ այն հետընթաց է շարժվում։ Նշանակում է այդ ոլորտում որոշակի խնդիրներ են կուտակվել, որոնք մենք չենք լուծել ժամանակին կամ անուշադրության ենք մատել։ Եվ նշանակում է սա հիանալի ժամանակահատված է, որպեսզի մենք նորից վերանայենք այդ խնդիրները։ Ինչ չի կարելի անել հետընթաց Մերկուրիի ժամանակ։ Բնականաբար չի կարելի է վերցնել պարզապես փոխաբերական իմաստով, որովհետև եթե դիտենք այդպիսի երևույթ, մենք ամեն ինչ էլ կարող ենք անել, սակայն հետընթաց Մերկուրիի ժամանակ ամեն ինչ ստացվում է դժվարությամբ։ Եթե մենք ինչ-որ մեծ գնում ենք կատարում կամ վաճառք ենք կատարում, հետընթաց Մերկուրիի ժամանակ շատ հավանական է, որ այն լինի անորակ, այսինքն մեր գումարը մենք վատնենք անտեղի, որը հետո մենք կզգանք, երբ Մերկուրին արդեն շարժվի առաջընթաց, չէ՞ որ այն առևտրի մոլորակն է նաև։ Ուրեմն մենք այդ ժամանակ արդեն տեսնում ենք մեր գնաց ապրանքի անորակությունը, նրա անսարքությունները։ Ուստի ուշադիր ենք լինում եւ փորձում ենք հետընթաց Մերկուրիի ժամանակ չգնել մեծ ինչ-որ թանկանոց ապրանքներ։ Բացի դրանից հետընթաց Մերկուրիի ժամանակ շատ հաճախակի է պատահում, որ կորում են կարևոր փաստաթղթերը։ Նշանակում է փորձում ենք շատ ուշադիր լինել մեր փաստաթղթերի նկատմամբ, հատկապես երբ ճամփորդում ենք։ Հետընթաց Մերկուրիի ժամանակ մեր կյանքում սկսում են նորից նույն իրավիճակները, նույն խնդիրները առաջանալ, ինչ եղել էին նախկինում։ Եվ սկսենք քննարկել այն հարցերը, որոնցում կարող են ունենալ համաստեղության նշանները, խնդիրներ հենց հետընթաց Մերկուրիի ժամանակ։ Խոյերի մոտ հետընթաց Մերկուրին սեպտեմբերի 27-ից հոկտեմբերի 18-ը այս 3 շաբաթյա ժամանակահատվածում կլինի 7-րդ ոլորտում։ 7-րդ ոլորտը սա ձեր կողքի մարդն է, ձեր գործընկերն է, ձեր սիրած էակն է։ Նշանակում է, եթե ունեք խնդիրներ նման մարդկանց հետ, ապա հնարավոր է սեպտեմբերի 27-ից հետո այդ խնդիրները նորից գլուխ բարձրացնեն, որ դուք նրանք լուծեք։ Հնարավոր է անցյալից ձեզ իրենց մասին իմաց տան, զանգեն, գրեն կամ ինչ-որ մի ձևով ձեզ ինֆորմացիա ուղարկեն այն մարդիկում հետ նախկինում կապ եք ունեցել, կլինի դա սիրային կապ, թե գործնական կապ, այնպես որ սիրելի խոյեր, պատրաստվեք եւ կամքը ձերն է, դուք կարող եք որոշել կամ նրանց հետ շարունակել շփվելը կամ ոչ։ Ցուլերի համար սա 6-րդ ոլորտն է, նշանակում է, եթե ցուլերը մինչ այս հանգստանում էին, ապա սեպտեմբերի 27-ից հետո նրանց մոտ աշխատանքային գրաֆիկը, պարտականությունները կրկին կլինեն այնքան լարված, ինչքան եղել են նախկինում։ Կամ հակառակը, միգուցե դուք նախկինում կատարել եք ավելի շատ աշխատանք, հիմա արդեն չեք կատարելու, այսինքն 6-րդ ոլորտը սա մեր աշխատանքային պարտականություններն են։ Եվ նաև առողջությունն է, հնարավոր է սեպտեմբերի 27-ից հետո ցուլերի մոտ ակտիվանան քրոնիկ հիվանդությունները։ Երկվորյակների մոտ սա 5-րդ ոլորտն է, դե ինձ սիրելի երկվորյակներ, ձեր կյանքում կհայտնվեն այն մարդիկ, ում հետ նախկինում ունեցել եք սիրային կապ, 5-րդ ոլորտը սա սիրահարվածության զգացումն է։ Եվ նաև կարող են առաջանալ նաև խնդիրներ երեխաների հետ, եթե դուք նախկինում ունեցել եք, ուրեմն հնարավոր է այդ խնդիրները նորից գլուխ բարձրացնեն։ Խեցգետինների մոտ սա 4-րդ ոլորտն է, նշանակում է հարցեր, որոնք կապված են տան անդամների հետ, բնակության վայրի
ծախսերի հետ, անշարժ գույքի գնման վաճառքի հետ, նրա փաստաթղթերի հետ, այդ խնդիրները նորից մտնելու են ձեր կյանք, նորից պետք է դուք դրանք վերանայեք եւ փորձեք այս անգամ վերջնական լուծել։ Առյուծների մոտ սա երրորդ ոլորտն է։ Սա մտերիմներն են, քույրերը, եղբայրները, ինչու՞ չէ նաև ավտոմեքենայի հետ կապված խնդիրները։ Նշանակում է, եթե կային խնդիրներ, կոնֆլիկտներ քրոջ, եղբոր հետ կամ մեքենա եք ուզում վաճառել, չեք կարողանում, ապա հնարավոր է սեպտեմբերի 27-ից հետո դուք նորից սկսեք զբաղվել նմանատիպ հարցերով։ Կույսերի մոտ սա երկրորդ ոլորտն է, նշանակում է, սիրելի կույսեր, ձեզ մոտ ֆինանսական ոլորտն է կրկնվում, այսինքն հնարավոր է նախկինում դուք ավելի շատ եք վաստակել եւ այս վերջերս ինչ որ մի կերպ ձեր ֆինանսը կրճատվել էր, նորից սկսում եք շատ վաստակել, կամ հակառակը, այսինքն այստեղ աշխատավարձի չափն է փոփոխվում։ Կշեռքների մոտ սա առաջին ոլորտն է, սա առաջին հերթին իրենց արտաքին տեսքն է կշեռքների, հնարավոր է կշեռքները նախկինում մազերի գույնով կամ իրենց արտաքին տեսքով, ոճով եղել են այլ կերպ։ Վերջերս փոխվել է նրանց ոճը, հիմա կշեռքները նորից ցանկանում են հին ձևով հագնվել կամ մազերը նորից նույն գույնի ներկել կամ իրենց արտաքինի հետ կապված կատարել այնպիսի փոփոխություններ, որոնք ունեցել էին նախկինում։ Առաջին ոլորտը նաև այն ամենն է, ինչը ձեզ համար արդի է։ Սա կլինի աշխատանքը, կլինի անձնական կյանքը կամ կլինի ձեր կարիերան, այսինքն նույն ծրագրերը նորից կարող են սեպտեմբերի 27-ից հետո ձեր կյանքում ի հայտ գալ։ Կարիճների մոտ սա 12-րդ ոլորտն է, սիրելի կարիճներ, եթե նախկինում ունեցել եք գաղտնի սիրային կապեր, հնարավոր է սեպտեմբերի 27-ից հետո սրանք կրկնվեն, այդ մարդիկ զանգ տան ձեզ կամ ձեզ հանդիպեն, այնպես որ ուշադիր եղեք։ Աղեղնավորների համար սա 11-րդ ոլորտն է, ընկերները, այն ընկերները, ում հետ դուք վաղուց կապ չունեք, սիրելի աղեղնավորներ, նրանք սեպտեմբերի 27-ից հետո կհայտնվեն ձեր կյանքում։ Հնարավոր է ընկերների հետ եղել են կոնֆլիկտներ, ինչ-որ վատ իրավիճակներ եւ այդ կոնֆլիկտները նորից կարող են գլուխ բարձրացնել, որպեսզի դուք դրանք լուծեք։ Այծեղջյուրների համար սա 10-րդ ոլորտն է, աշխատանք եւ բարձրագույն կետ ձեր հասարակական դիրքը, հնարավոր է նախկինում ձեզ աշխատանք են առաջարկել, որից դուք հրաժարվել եք։ Սեպտեմբերի 27-ից հետո այս աշխատանքը հնարավոր է կրկնվի նորից, այսինքն այս գործարքը նորից ձեզ առաջարկեն եւ դուք այդ ժամանակ ինքներդ եք որոշելու ընդունեք թե ոչ։ Ջրհոսների մոտ սա 9-րդ ոլորտն է, սիրելի ջրհոսներ, եթե դուք ուսումնական հաստատությունների հետ կապված հարց ունեք, սա կրկնվելու է։ Եթե այլ երկիր մեկնելու ծրագրերի հետ կապված հարց ունեք, որը ինչ-ինչ պատճառներով ձգձգվում էր սեպտեմբերի 27-ից հետո նորից եք դիմելու։ Եթե դատական խնդիր ունեիք, ապա սեպտեմբերի 27-ից հետո նորից եք անդրադառնալու սրան։ Ձկների մոտ սա 8-րդ ոլորտն է, ֆինանսական ոլորտը, սիրելի ձկների, եթե դուք նախկինում բանկային գործարքներ եք ունեցել կամ ինչ-որ խնդիրներ բանկերի հետ կապված, ապա սեպտեմբերի 27-ից հետո այս խնդիրները դուք պետք է լուծեք։ Հնարավոր է այստեղ փաստաթղթային ինչ-որ հարցեր են եղել, հնարավոր է ուրեմն այստեղ ժառանգության հետ կապված հարցեր կարող են եղած լինել, այս հարցերը եթե թողել եք ականջի հետևում, ուրեմն սեպտեմբերի 27-ից հետո դրանք նորից գլուխ են բարձրացնելու, որ դուք դրանք լուծեք։ Դե ինչ սիրելիներս, այսքանը հետընթաց Մերկուրիի մասին, կհանդիպենք հաջորդ հոլովակում, առայժմ